Արագածոտնի թեմի Վարդենիս համայնքում օգոստոսի վերջին կիրակի օրը տոնական է, Վարդենիսի Սուրբ Հակոբ եկեղեցու ուխտի օրն է։ Լրանում է աղոթատան վերաուծման 12-րդ տարեդարձը։ Առավոտյան մինչև պատարագն սկսվելը Արագածոտնի թեմի առաջնորդ Տեր Մկրտիչ եպիսկոպոս Պրոշյանի օրհնությամբ համայնքի Սուրբ Հակոբ եկեղեցու վերաուծման 12-րդ տարեդարձի առիթով Սուրբ Նարեկ Մատուղից բերվեց բազմաթիվ հրաշագործություններով, բժշկություններով հայտնի ավետարանը։ Սուրբ գիրքը հրատարակվել է 1710 թվականին, ըստ հիշատակարանի տեղեկության գնդևանցի Վարդանի որդի Էդգարի ծախսերով հոգևոր եղբայր Մինաս դպիրի աջակցությամբ։ Տարիներ շարունակ ավետարանը եղել է Սահակյանների ընտանիքում, Գերդաստանի անդամները Մուշից տեղափոխվել են Ապարանի Վարդենիս գյուղ, հետո Թիֆլիս։ Սուրբ գիրքը վերականգնվել է Մատենադարանում, ժողովուրդն այն անվանել է Պապեի Նարեկ, որովհետև գիրքը պահպանել են Պապեի տոհմի անդամները։ Ավետարանը վերջնականապես հանգրվանել է Վարդենիսի Սուրբ Նարեկ Մատուռում, հատուկ պահպանության ներքո։ Մեծարելով բերում ենք տաճարից ներս, կատարում ենք պատարագը, պատարագի ավարտին կատարում ենք այդ ավետարանի բժշկության աղոթք, ժողովրդին փոխանցելով Աստծո օրհնությունը, բայց միշտ ժողովրդին մեկ բան անընդհատ հիշեցնում ենք, որ բժշկությունը ոչ թե թղթի կամ փայտի կամ պատկերի մեջ է, այլ բժշկությունը հավատքի մեջ է, բժշկողն էլ Աստված է։ Ավետարանի վերադարձը Վարդենիս համայնք, Սուրբ Նարեկ Մատուռի վերականգնումը, Սուրբ Հակոբ եկեղեցու հիմնանորոգումը, ինչպես նաև տարածքի բարեկարգումը տեղի է ունեցել Հակոբյան Գերդաստանի անդամների ջանքերով, Արթուր Ջանիբեկյանի բարերարությամբ։ Գյուղում բարեկարգման զարգացման շատ ծրագրեր իրականացնում է Արթուր Ջանիբեկյանի հայրը, Օթարի Հակոբյանը։ Այդ հավատամքը, որ գիրքը բժշկության զորություն ունի, բժշկության խորհուրդ ունի, արդեն երևի հարյուրամյակների է, և այդ զորությունը այստեղ է հավաքում շատ հավատացյալների այսօրը։ Ժողովրդի պատմելով կարել է տասնյակ հարյուրավոր պատմություններ լսել, որ մարդիկ, ովքեր հիվանդ են եղել, ամբուժելի են եղել են դեպքեր, երբ որ բժշկությունը, այսպես ասած, արդեն երես է թեքել, և այդ գրքի հետ հաղորդակցվելով, գրքի աղոթքը լսելով կամ գրքին դիպչելով բժշկվել են հիվանդները։ Սուրբ Հակոբ եկեղեցու ուխտի օրը օգոստոսի 25-ին Վարդենիսի Սուրբ Հակոբ եկեղեցում պատարագ մատուցեց Տեր Մուշե Քահանա Վահանյանը։ Վարդենիսը նրա հովվության 12 բնակավայրերից մեկն է։ Այստեղ եկեղեցական ակտիվ համայնք է ձևավորվել, երգչախումբ է գործում։ Իր քարոզում Տեր Հայրը խոսեց Աստվածամոր Դերի մասին։ Մայր եկեղեցին վերցրել է հենց Քրիստոսից, որովհետև եթե Աստված պատվեց իր մորը, մենք անպայման պիտի պատվենք իր մորը, և եթե պատվի ու հարգանքի արժանացրեց իր մորը, մենք առավել ևս պետք է ջանք թափենք մեր ամբողջ կարողության չափով պատվի ու հարգանքի արժանացնել։ Դրա համար իրամորը նվիրված 9 օրեր պարգևեցին, եկեղեցին որպես վերափոխման տոնից հաջորդող, և այդ 9 օրերի մեջ անընդհատ ժողովրդին նորից ներկայանալի դարձրեց Մայրամ Աստվածածինը իր ողջ խորհուրդով, ինչու, որովհետև Մայրամը այո կին էր, մայր էր, բայց պարզ մի կին, պարզ մի մայր չէր, որովհետև նա Աստծո մայր էր, և նրա համար հատուկ տիտղոսներ կան՝ Տիրամայր, Աստվածամայր։ Եկեղեցում պատարագ էր մատուցվում, մարդիկ ապրում էին սրբազան արարողության խորհուրդը։ Եկեղեցու բակում մի խումբ կանայք թոնդրում լավաշ էին թխում ու բաժանում երեխաներին։ Եկեղեցու օրվա կապակցությամբ հաց ենք թխում որպես մատաղ, որ բաժանենք։ Երբ որ ուխտավորներ են գալիս, մենք թխում ենք, տենց բաժանում ենք բոլորին։ Ասում են, որ այս պահերին չեն կարող մասնակցենք, բայց շատ սիրում ենք, շատ հաճախակի ենք եկեղեցի գալիս պատարակների անդրությամբ։ Պատարակներին հաճախակի ենք մասնակցում։ Սուրբ պատարագի ավարտին կատարվեց բժշկության աղոթք։
Տեր Մուշե քահանա Վահանյանը երախտագիտություն հայտնեց բարերար ընտանիքին աղոթատունը վերականգնելու և եկեղեցու նկատմամբ հոգատար վերաբերմունքի համար։ Աննա Թամրազյան, Արություն Տոլանյան, Եկեղեցական կյանք։